Tohsin Hayır. Սիրելի հայրենակիցներ, այս բեմից եւ ամեն տեղ անընդհատ խոսվում է եւ պահանջը ներկայացվում է, թե Նիկոլ Փաշինյանը պետք է հեռանա։ Համաձայնենք։ Համաձայնենք։ Գեցեք։ Այո։ Եվ մենք բազմիցս ներկայացրել ենք, թե ինչու համար պետք է հեռանա։ Եվ այս քանի տարիների ընթացքում բարձ է դարձել օր-օրի, որ ինքը չի ներկայացնում Հայաստանի շահերը, չի ներկայացնում հայի շահերը, այլ ներկայացնում է Ադրբեջանի և Թուրքիայի շահերը։ Եվ դրա համար ինչ պետք է անի ինքը։ Այո, սիրելի հայրենակիցներ, շատ բան է արել մեր պետության հետ, շատ-շատ բան։ Այո, շատ վատ բաներ Արցախի հետ կապված, բանակի հետ կապված, տնտեսության հետ կապված, ձախողումներ ձախողումներից հետո, անընդհատ, եւ մենք անընդհատ լռում էինք, ինչու ենք լռում։ Մենք էլ չենք լռելու։ Եվ հատկապես ես կուզենայի ասել մի բան, ամենավատ բաներից մեկը, որ ինքը արեց, մեր ժողովրդի մեջ փառակտում մտցրեց։ Մենք իրար սիրող ժողովուրդ ենք, մենք իրար հարգող ժողովուրդ ենք, ամբողջ աշխարհում մեր տաշիվը պահած ժողովուրդ ենք։ Ինչի ես եմ ծանում, որովհետև դիտավորյալ փառակտեց մեզ, որպեսզի տիրի Հայաստանին և իր միջոցով Թուրքիան և Ադրբեջանը տիրեն Հայաստանին, չենք թողնելու։ Սիրելի հարազատներ, հայրենակիցներ, իհարկե, եթե ճիշտ ասեմ, այստեղ կանգնած իմ ժողովուրդ, և կան նաև որոնք, որ այստեղ չեն, այս ամեն ինչը իրենք լավ գիտեն, բոլորս լավ գիտեն, բայց ես իմ խոսքը ուղում եմ բոլոր նրանց, ովքեր իրենց պահում են անտարբեր, չեն ուզում մասնակցել երկրի պահելու պետականությունը պահելու գործով, այլ բոլորը, այլ նրանք, ովքեր ես իրենց մասին եմ խոսում, բոլորը մտածում են, կարևորը իմ գործը լավ լինի, կարևորը իմ ընտանիքը լավ լինի, դենց չի լինելու։ Մեր ընտանիքը հայ ժողովուրդն է, մեր տունը Հայաստանն է, մենք աշխարհում ուրիշ տուն չունենք։ Եվ գոչ եմ անում և Հայաստանում, և Արցախում, և ամբողջ աշխարհի հայությանը, ոտքի ելեք, որովհետև այստեղ որևէ քաղաքական խնդիր չկա, որևէ գուսակցական խնդիր չկա, սա մեր ազգային և պետական խնդիրն է, որը մենք ենք լուծելու, ուրիշ մարդ չի լուծելու։ Համաձայնեք։ Ուրեմն մենք ենք դերը, մեր երկրի դերը մենք ենք, և մեր պայքարը հանուն Արցախի ֆրկության, հանուն Հայաստանի անվտանգության և հանուն մեր արժանապատվության, մեր տասիվի, սա է մեր պայքարի հիմքը, մենք ուրիշ բան չունենք։ Ասում են, որ սրանք ինչ հայրենասեր, ինչ որ մարդամեկն է ասում, չէ միջե դուք եք հայրենասեր, մենք միշտ մեր հայրենիքով ենք ապրում, միշտ մեր հայրենիքի համար ենք ապրում, և միշտ ապրելու ենք, և պետք լինի մեռնելու ենք հայրենիքի համար։ Գեցե Հայաստանը, գեցե հայ ժողովուրդը,
Գեցի Արցախը։ Այո, ապրի մեր ժողովուրդը։ Եվ մի երկու բան էլ ասեմ, իմ գոչը որ ամբողջացնեմ։ Ես շատ հաճախ ինձ ասում են, Արսեն, ինչ գործ ունես դու, մշակույթի մարդ ես, ինչ գործ ունես ես ամեն ինչի մեջ։ Ես պիտի ասեմ մի բան, ոնց կարող է գործ չունենամ, եթե ես զգում եմ, որ իմ պետականությունն են քանդում, ոնց կարող է անդարբեր լինեմ, երբ տեսնում եմ իմ ազգային ինքնությունը ոտնահարվում է, ոնց կարող է անդարբեր լինեմ։ Դրա համար գոչ եմ անում բոլոր մեր մշակույթի գործիչներին, ոտքի կանգնեք, միասին դեր կանգնենք մեր պետականությանը, մեր Արցախին, մեր արժանապատվությանը, ուրիշ մարդ դեր չի կանգնելու։ Ուզում եմ երկել, բայց շունչս որ ձապարեք, նվադակիս հասնի միայն, թող զիսանեն, թող զիսանեն, գախաղան, գախաղանեն, խեղդուկ ձայնով, բիդի գոչեմ, ահ, Հայաստան, հայրենյած դրոշակն է, մեզ հանի ծասնոլերներ, հայրենյած դրոշակն է, մեզ հանի սասնոլերներ, շնտուրքի դեմ գրելու, հայրենիք սազադելու, շնտուրքի դեմ գրելու, հայրենիք սազադելու, միասին ես Սարամն եմ քաջարան, իսանում են կախաղան, ես Սարամն եմ իսանում են գախաղան, գախաղան են պիտգորան, կեց է անգախ Հայաստան, գախաղան են պիտգորան, կեց է անգախ Հայաստան, կեց է Հայաստանը, կեց է Հայ ժողովուրդը, կեց է Հայաստանը, կեց է Հայաստանը,